Բոլորին։ Հիմա ցույց կտամ, թե ինչպես կարող եք ձեռք բերել կամավոր ատեստավորման թեստի նմուշներ։ Մուտք ենք գործում highendlearning.com, որից հետո անհրաժեշտ է սեղմել մուտք կամ գրանցվել կոճակներին։ Եթե առաջին անգամ եք մեր կայքից օգտվում, ապա պետք է գրանցվել։ Եթե նախկինում գրանցվել եք մեր կայքում, սեղմեք մուտք կոճակին, լրացրեք ձեր էլեկտրոնային հասցեն և գաղտնաբառը ու սեղմեք մուտք, որից հետո հայտնվում եք ձեր անձնական էջում։ Սեղմեք ատեստավորման թեստեր բաժնի վրա ու կտեսնեք այդ պահի դրությամբ, որ առարկաներից ունենք թեստեր։ Ընդ որում մենք առաջարկում ենք թեստերի փաթեթ, որը իր մեջ ներառում է 3 թեստեր, որը կարող եք անցնել ձեր ցանկացած պահի, ձեր ուզած ժամանակ և քանի անգամ որ ուզենաք, ընդ որում ժամանակը ևս տրվում է, որպեսզի իրական քննական մթնոլորտ ստեղծվի։ Եթե ցանկանում եք գնել թեստերը, սեղմում եք դրա վրա և այստեղ կարող եք նույնիսկ նկարագրություն տեսնել և սեղմում ենք գնել հիմա կոճակին, որից հետո արդեն լրացնում ենք քարտի տվյալները ու գնումը իրականացնում ենք։ Դրանից հետո, երբ արդեն մենք ձեռք բերեցինք թեստերը, անցնում ենք Իմ դասընթացներ բաժինը վերևի աջ անկյունում և կողքին ձախ մասում էլի բացվում են տարբեր վահանակներ, սեղմում ենք Իմ դասընթացները բաժնի վրա և վիդեոդասեր։ Իրականում ինքը վիդեոդասընթաց չի, միայն թեստեր ենք տրամադրում, ուղղակի որպեսզի հարմար ձևով այդ 3 թեստերը փաթեթով ներկայացնենք, այս տարբերակն ենք ընտրել, որ ձեզ համար էլ հեշտ ու տեսանելի լինի։ Սեղմում ենք մեր ձեռք բերած թեստերի վրա, որից հետո արդեն երևում է այ այստեղ 3 թեստերն էլ իրար հետևից երևում են, առաջին, երկրորդ և երրորդ, որ թեստը որ ցանկանում ենք, սեղմում ենք ու սկսել։ Դրանից հետո արդեն ժամանակը սկսում է գնալ և մենք պետք է հասցնենք այդ 3 ժամում տվյալ դեպքում թեստը անել։ Այսպես թեստը անում ենք ու իջնում ենք։ Իջնում ենք մինչև վերջ։ Կատարում ենք բոլոր թեստերը և երբ արդեն 40 հարցին տվյալ դեպքում պատասխանում ենք, ենթադրենք, մեզ մոտ ճիշտ ու սխալ պատասխանները ցույց է տրվում և մենք կարողանում ենք տեսնել, թե ինչ սխալներ ենք իրականացրել։ Եվ դա կօգնի մեզ նաև հասկանալ, թե որ ուղղությամբ պետք է լրացուցիչ աշխատանքներ տանենք։ Այսպես։ Այ էս վերջում հաստատել կոճակի վրա որ սեղմեք, ինքը ցույց կտա արդեն, թե քանի ճիշտ ու սխալ պատասխաններ ունեք։ Հաջորդ թեստին անցնելու համար սեղմում եք արդեն նմուշ երկուսի վրա ու այսպես շարունակ։ Կարող եք նաև ընդհանուր գույնը փոխել, ոնց ձեզ հարմար է, կամ էս աջ անկյունից արդեն լրիվ էկրան սարքել։ Ահա, այսպես։ Հիմա, եթե ցանկանում եք տեսնել ձեր նախկինում անցած թեստի սխալ ու ճիշտ պատասխանները, կարող եք գալ Իմ դասընթացներ և այս թեստեր բաժնի վրա սեղմեք ու տեսնեք ձեր սխալները։ Այսպես։ Ցանկացած պահի կարող եք վերադառնալ ու նորից անցնել ձեր սխալների վրայով։ Այսքանը, շնորհակալություն, հարցեր լինի, անպայման գրեք։